ստացվեց, այնպես որ կառավարությունը գրավոր հարցերով դիմել էին միայն իշխող կոալիցիայի 5 պատգամավորներ, ովքեր հարց ու պատասխանի առաջին կես ժամից ավելին օգտագործեցին նույն հարցերի վերաբերյալ գործադիրից արդեն բանավոր պարզաբանում ստանալու համար։ Այնուհետև կառավարությունը հարցերով դիմելու համար հերթագրվեց 20 պատգամավոր։ Բարև հեղափոխական կառավարություն սկսեց Զավիթ Հոստանջանը դիմելով վարչապետին։ Դուք մասնակցելու եք ուրբաթ օրվա ազատության հրապարակում տեղի ունենալիք հաղթահավաքին։ Հարցը ձևակերպեցիք։ Այո։ Ես չեմ մասնակցելու ձեր հանրահավաքին։ Պաստորեն, ես ճիշտ հասկացա, ձեր մեջ արդեն մարել է հեղափոխական լինելու ցանկությունը։ Վարչապետին ուղղվելիք հարցերը թեև շատ էին, բայց դրանց մի մասը ուղղակիորեն Տիգրան Սարգսյանին այդպես էլ չհասավ։ Հարց ու պատասխանի համար նախատեսված ժամանակը սպառվել էր։ ԲՀԿ խմբակցության պատգամավոր Վահե Էնֆիաջանի խոսքով սա այսպիսի առաջին նախադեպը չէ։ Եթե գրավոր հարցը դիմել են եւ գրավոր սպառիչ պատասխանը ստացել են, պետք է ժամանակ վերցնել եւ ամբյոնից բարձրացնել, որ պատասխանանաս գոհացնում է շատ կարեւոր գործընթացը կազմակերպել։ Այդ ամենի չի բնականաբար արդեն հասկանալի է իր տրամաբանական շարունակությամբ։ Կես ժամից ավել կոալիցիան հարցեր էր տալիս այն, ուրեմն ոլորտների վերաբերյալ, որը այսօր ամենակարևորը չի եւ ամենահուզողը չի մեր հասարակությանը, եւ կարծում եմ, որ այո, չեմ թաքցնում, որ Բարգավաճ Հայաստան կուսակցության խմբակցության հարցերը իրոք այսօր հուզող հարցեր էին հասարակությանը, եւ այն հարցերն էին, որոնք այսօր կոնկրետ կանգնած են մեր երկրի եւ մեր հասարակության առջեւ։ Որոշ գործընկերներ քաղաքական մեծամասնությունից նախորոք ինչ որ հարցեր են նախապատրաստում եւ ժամանակ տանում դրանք հնչեցնելու վրա։ Խնդիրների անմիջական հասցեատերը, որ ԲՀԿ խմբակցության պատգամավորները պատրաստվում էին բարձրաձայնել, անձամբ կառավարության ղեկավարը պետք է լիներ։ Առաջին հուզող հարցը ահագնացող արտագաղթն է։ Ինչ քրիտիկական չափանիշի են սպասում մեր կառավարությունում բնակչության քանակական արտագաղթի առումով, որպեսզի իրենք իսկ արձանագրեն, որ կա արտագաղթ եւ այդ արտագաղթը ուրեմն վնասակար է եւ որպես այդպիսին սպառնալիք է Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգությանը։ Սոցիալ-տնտեսական քաղաքականության միակ պատասխանատուն Հայաստանի Հանրապետության կառավարության վարչապետն է։ Իմ հարցը վերաբերվում էր բանկային համակարգին, Հայաստանի Հանրապետությունում բարձր տոկոսադրույքներին, որ քաղաքացիները վերցնելով վարկեր, սպառողական վարկեր, հիպոթեկային վարկեր, նրանց համար մեծ դժվարություն է առաջացնում այդ վարկերը հետագայում փակել։ Վարչապետ Տիգրան Սարգսյանը հակակոռուպցիոն պայքարի դեմ հանձնաժողովի ղեկավարն է։ Պատգամավոր Տիգրան Ուրիխանյանը պիտի նրանից ճշտեր։ Կոռուպցիոն ռիսկ պարունակած կոնկրետ հարցերի համար որևէ մեկը պատասխանատվություն կրել է մինչև հիմա, թե ոչ։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Տիգրան Սարգսյանին հարց ունեմ հնչեցնելու։ Արդյոք Նաիրիտի աղմկահարույց պատմությունների, ավելի ճիշտ հարցադրումների հետ կապված որևէ խնդիր ուսումնասիրվել է այդ իսկ իր կողմից ղեկավարվող հակակոռուպցիոն խորհրդում, մարմնում, հատկապես հաշվի առնելով, որ բազմաթիվ ակնարկներ եղել են, զուգահեռներ տարվել են իրանձի եւ իր մերձավորների հետ կապված։ Չնայած այս հարցու պատասխանին չհաջողվեց, սակայն ԲՀԿ պատգամավորները վստահեցնում են, որ հանրությանը հուզող հարցերն անընդհատ բարձրաձայնելու են։ Արոն Հայրապետյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։